2017 թվականին դերասան Արտյոմ Հակոբյանը ամուսնացավ երրորդ անգամ։ Արտյոմը չի սիրում խոսել անձնական կյանքի մասին, բայց Star News-ն այսօր որոշ մանրամասներ կներկայացնի նրա ընտանիքի մասին։ Արտյոմի կինը մասնագիտությամբ խմբավար ռեժիսոր է, Էմմա Արաքելյան։ Նշենք, որ Արտյոմ Հակոբյանն առաջին ամուսնությունից ունի 2 որդի, երկրորդ ամուսնությունից 1 դուստր։ Հարցազրույցներից մեկի ժամանակ հաղորդավարը նշել է, որ երեխաներն իր անբաժանելի մասն են, նրանք ապրում են նաև իր մոտ, և որ միասին շատ ժամանակ են անցկացնում։ Ավագ որդին ջութակահար է, սովորել է Երևանի Չայկովսկու անվան միջնակարգ դպրոցում։ Միջնեկ տղան ֆուտբոլիստ է, իր թիմի գլխավոր դարպասապահն է եղել, արդեն բավականին հաջողություններ է գրանցել։ Աղջիկը դեռ դպրոցական է։ Հաղորդավարի կինը մեկ անգամ ասել է, որ երեխաները երբեք չեն կարող խանգարել, նրանք այն էակներն են, որոնք լցնում են կյանքը, և ինչքան շատ են, կյանքը ավելի գունավոր ու լուսավոր են դարձնում։ Նշենք նաև, որ 2019 թվականին ծնվեց Արտյոմ Հակոբյանի 4-րդ երեխան՝ Դանի Հակոբյանը։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ գեղեցիկ լուսանկարներ։